Իրանի միջուկային ծրագրի շուրջ բանակցությունը որոշիչ փուլում է։ Իսրայել կատարած այսպես ասած հրաժեշտի այցի ընթացքում հայտարարել է Գերմանիայի հեռացող կանցլեր Անգելա Մերկելը։ Նա նշել է, որ 2015 թվականին ձեռք բերված համաձայնությունն օգտակար էր, որը սակայն հետո կասկածի տակ դրեց ԱՄՆ նոր նախագահը։ Մերկելը նշել է, որ այդ գործում դեր է ունեցել նաև Իսրայելի կառավարությունը։ Այն ժամանակ կառավարությունը գլխավորում էր Նաթանյահուն։ Այժմ Նաթանյահուն վարչապետ չէ, նա ինչպես հայտնի է, զիջել է կոալիցիոն նոր կառավարությանը։ Մերկելը հայտարարել է, որ Եվրամիությունն ինչպես նաև ԱՄՆ-ն Ռուսաստանն ու Չինաստանը չպետք է թույլ տան, որպեսզի Իրանը միջուկի հարստացման գործընթացում հասնի միջուկային սպառազինության հնարավորության։ Իսրայելում Մերկելի հայտարարությունները վկայում են հերթական անգամ, թե խոշոր հաշվով ինչն է Իրանի շուրջ ներկայիս լարվածության, այսպես ասած առանցքում կամ խորքում, որը դրսևորվում է ադրբեջանա-իրանյան լարվածության տեսքով, իսկ Հայաստանում ընկալվում է իբրև Իրանի ընդվզում Զանգեզուրյան միջանցքի դեմ։ Այն, որ այդ միջանցքի օրակարգը չի բխում Իրանի շահից և հետաքրքրությունից, անկասկած է։ Սակայն այստեղ կա մի հարց և հասկանալու անհրաժեշտություն, թե ինչ էր սպասվում այդ օրակարգի առնչությամբ, որ Իրանից պահանջեց այդպիսի զորավարժություններ և այսպես ասած լարվածության գեներացիա։ Տեսանելի հողի վրա չկա ոչինչ, որը հիմք տա կարծելու կամ եզրակացնելու, որ միջանցքի հարցում սպասվում էր որևէ նոր զարգացում։ Իհարկե միշտ հնարավոր է դիտարկել ադրբեջանա-թուրքական որևէ ագրեսիա, սակայն դա ևս տեսական դիտարկման շարքում էր։ Չկա որևէ իրական նախադրյալ, որը թույլ կտար այս պահին հավանական համարել այդպիսի մոտալուտ զարգացումը։ Ըստ այդմ ավելի ու ավելի խոսուն են նշանները, որ Թեհրանի համար միջանցքն այսպես ասած առիթ է, իսկ բուն պատճառներն ավելի խորքային էին և Թեհրանը թերևս փորձում է միջուկային հարցում միջազգային ճնշմանը դիմակայել ռեգիոնալ մակարդակում որոշակի պատնեշ ձևավորելով, որպիսին կարող է լինել 3+3-ը։ Ուշադրության է արժանի, որ ամիսներ շարունակ ըստ էության լռության մատնված ձևաչափի վերաբերյալ խոսակցությունն ակտիվացավ միայն Իրանի գործողությունների, այսպես ասած Իրան-ադրբեջանական լարվածության հետևանքով ստեղծված նոր մթնոլորտում։ Այն, որ բուն խնդիրը հենց կապված է միջուկային ծրագրում վճռորոշ ժամանակաշրջանի հետ, վկայեց դեռևս օրեր առաջ ԱՄՆ պետքարտուղար Բլինքենի զանգը Մոսկվա, որը ժամերով նախորդեց Իրանի արտգործնախարարի և Ռուսաստանի նախարար Լավրովի հանդիպմանը։ Այդ զանգի ընթացքում Բլինքենը խոսել էր միջուկային ծրագրի մասին, իսկ հաջորդ օրն արդեն ԱՄՆ պետքարտուղարության խոսնակը հայտարարել էր, որ Իրանը պետք է վերադառնա բանակցության և ներկայիս վիճակը չի կարող ձգվել անվերջ։ Այստեղ հատկանշական է այն, որ Բաքուն փաստորեն խաղաց իրավիճակի լարվածությունը գեներացնելու տրամաբանությամբ, այսինքն փաստացի դարձավ այդ գործում Թեհրանի խաղընկերը, արդյոք միայն 3+3-ն ակտիվացնելու հաշվարկով, թե Ադրբեջանի որոշակի փաստարկներ էին պետք նաև այլ հարցեր լուծելու համար։ Այդ ֆոնին Իրանի արտաքին գործերի նախարարը հայտարարել է, որ Բաքուն և Երևանն իրենց համար կարևոր գործընկերներ են և Թեհրանը չի գործի մեկի հետ մյուսի դեմ։ Նա նշել է, որ առաջիկայում կայցելի Երևան և Բաքու։ Сегодня наш регион стоит на пороге очень важных трансформаций. При проявлении политической воли и мудрости они могут изменить существующую на сегодняшний день картину и привести к формированию условий для подлинного мира и стабильности. Мы готовы к таким изменениям. Более того, они совпадают с нашими видениями будущего. Правительство Армении в программе своей деятельности поставило целью открытия новой эры мирного развития для нашей страны и нашего региона. И мы, победив на внеочередных парламентских выборах в июне этого года, получили мандат на достижение этой основополагающей цели. Однако есть очень много факторов, которые ставят под сомнение возможность мира в нашем регионе. Несмотря на все политические усилия и вопреки трехстороннему заявлению, люди продолжают гибнуть в Нагорном Карабахе и на армяно-азербайджанской границе. В этой связи я предлагаю усилить трехсторонние механизмы расследования инцидентов и соблюдения режима прекращения огня и всех военных действий. Риторика вражды и ненависти, постоянные угрозы и провокации стали повседневностью для нас.
Очень многие не только не верят, но и не хотят мира и стабильности в нашем регионе. И в этих условиях очень трудно продвигать повестку мира. Но мы настроены решительно и сделаем все от нас зависящее для достижения мира и стабильности в нашем регионе. И мы имеем ясное представление, как достичь этой цели. Диалог и постепенное преодоление атмосферы вражды, к сожалению, имеющие место в нашем регионе, разблокировка всех региональных транспортных и экономических коммуникаций – вот единственный путь, который мы считаем, может привести к этой цели. В этом контексте очень важно выполнение тех договоренностей, которые были достигнуты в трехсторонних заявлениях от 9 ноября 2020 года и 11 января 2021 года. Хочу вам сообщить, что в рамках трехсторонней рабочей группы во главе с вице-премьер-министрами России, Армении и Азербайджана мы работаем над открытием всех транспортных коммуникаций и надеемся достичь конкретных результатов в ближайшем будущем. Это означает, что Армения получит железнодорожную и автомобильную связь с Россией и железнодорожную связь с Ираном по территории Азербайджана, а Азербайджан получит железнодорожную и автомобильную связь с Нахичеванской автономной республикой по территории Армении. Очень важно отметить, что мы поддерживаем те сценарии открытия транспортных коммуникаций, которые станут символами и средствами установления мира, а не изоляции и вражды. Уважаемые друзья, для достижения какого-либо прогресса в решении экономических и политических проблем крайне важна атмосфера, в которой они обсуждаются. Здесь я с сожалением должен констатировать, что вопреки 8 пункту трехстороннего заявления 9 ноября 2020 года Азербайджан до сих пор не вернул всех армянских военнопленных, заложников и других удерживаемых лиц. Я хочу обратить ваше внимание, что это заявление касается не только военнопленных, но и заложников и других удерживаемых лиц. Это чисто гуманитарный вопрос, и мы надеемся на его скорейшее разрешение. В этом контексте хочу заверить, что Армения готова завершить передачу Азербайджану карт тех минных полей, которые находятся в тылу азербайджанских вооруженных сил, то есть представляют собой гуманитарную угрозу.